քաղաքապետարանում էլ կոռուպցիա կա, ամբողջ երկրում էլ կոռուպցիա կա։ Մեր մոտ էլ շատ հարցեր ծագել, թե ինչի գնաց Հրաչյա Սարգսյանը, եթե չեն լինելու արտահերտ ընտրություններ։ Պարկել եք Նիկոլի հովին, գիտեք, որ ձեր հովն է։ Շինարական բումը ամենևին գործող իշխանությունների հետ կապ չունի, քաղաքային իշխանությունների հետ կապ չունի։ Ասելիքին լսելիք չունեմ, ինձ ճիշտ հասկացեք, ինքն իմ քաղաքապետը չի։ Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Երևանի ավականու Բարգավաճ Հայաստան խմբակցության քարտուղար Մարկոս Հարությունյանի, շնորհակալություն պարոն Հարությունյան հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Հարությունյան, հենց այսօր տեղեկություն տարածվեց, որ հակակոռուպցիոն կոմիտեում քննվող քրեական վարույթի շրջանակում ձերբակալվել է Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի արդեն նախկին ղեկավար Սեյրան Մեջրոմյանը և ճարտարապետության ու քաղաքաշինության վարչության պետ Դավիթ Դալաքյանը։ Ինչ է կատարվում քաղաքապետարանում։ Հրանտ ջան, անկեղծ ասած, ես էլ ձեր նման Facebook-ից եմ տեղեկացել, չգիտեմ ճիշտ ասած պատճառը որն է, որ ձերբակալել են։ Ենթադրում եմ, որ զուտ անձանց ձերբակալությունից ենթադրում եմ, որ կամ ինքնակամշինություններն են խնդիրը, կամ շինթույլտվությունները։ Աշխատակազմի ղեկավարի մասին է խոսքը, պարոն Հարությունյան, իր աշխատանքից դուք որպես նաև ընդդիմադիր ավականու անդամ գոհ եք եղել։ Դժգոհ չենք եղել, եթե անկեղծ ասեմ, իսկ աշխատակազմի ղեկավարը բոլոր վարչությունների հետ կապ ունի, այսինքն բոլոր վարչությունների փաստաթղթերը վերջնական աշխատակազմով են հաստում քաղաքապետին։ Դրանից առաջ էլ ձերբակալվել էր փոխքաղաքապետ Գևորգ Սիմոնյանը։ Այս իշխանության պատգամավորներից մեկն ասում էր, որ եթե կոռուպցիա լինի մեր իշխանության օրոք, կինքնահրկիզվեմ։ Քաղաքապետարանում կոռուպցիա կա։ Քաղաքապետարանում էլ կոռուպցիա կա, ամբողջ երկրում էլ կոռուպցիա կա, այ հարցը համակարգային կոռուպցիա կա թե ոչ, այդ հարցին չեմ կարող պատասխանել, որովհետև անկեղծ ասած չենք ստացել կոնկրետ հանգ, որ համակարգային բոլորից պահանջում են կոռուպցիա, բայց որոշ դեպքեր եղել են կոռուպցիոն, թե Հայկ Մարությանի ժամանակ, թե Հրաչյա Սարգսյանի ժամանակ, որ բացահայտվել են կամ բացահայտման փուլում են այս պահին։ Ես ավաստիացնում եմ, որ շատ-շատ դեպքեր կան կոռուպցիոն քաղաքապետանում, որոնք այս պահին քննվում են իրավապահ մարմինների կողմից։ Կարող է հաջորդել Հրաչյա Սարգսյանի ձերբակալվի հին ավանդույթի համաձայն, հա, ինչպես Հայկ Մարությանի դեպքում եղավ, երբ քրեական գործեր հարուցվեցին եւ այլն։ Անկեղծ ասած չեմ կարող պատասխանել, համենայն դեպս որպես ընդդիմադիր ավականի կարող եմ ասել, Հրաչյա Սարգսյանը աշխատել է շատ նորմալ։ Ինչու այդ դեպքում հրաժարական տվեց Հրաչյա Սարգսյանը, երբ նույնիսկ ընդդիմադիր ձայներով, հա, նա ընտրվեց քաղաքապետ, ուստեյության դժգոհություն չկար, ոչ ընդդիմությունից, ոչ ավականու ընդհանրապես իշխող խմբակցությունից։ Մեզ բացատրություն չի տվել, թե ինչու է հրաժարական տվել, մեր մոտ էլ շատ հարցեր ծագել, թե ինչի գնաց Հրաչյա Սարգսյանը, եթե չեն լինելու արտահերտ ընտրություններ։ Ես կապվում եմ ամեն դեպքում ընտրության հետ, որովհետև եթե պետք է Հրաչյա Սարգսյանը չլիներ առաջադրվող իշխանական թեկնածուն, իմաստը չկար Հրաչյա Սարգսյանի մնալը քաղաքապետարանում։ Կարծում եմ պետք է իշխանությունները մտածել են, որ Ավինյանին պետք է տալ ազատ ձեռքեր, որպեսզի ընտրությանը պատրաստվի և գնա ընտրության։ Սուտ այդ պատճառով Հրաչյա Սարգսյանը հրաժարական տվեց, այդ իմ անձնական սուբյեկտիվ կարծիքն է։ Ընդհանրապես ինչ կապ ունի այսօրվա քաղաքային իշխանությունը Երևանի տված քվեի հետ, հա, երևանցին ընտրել էր Հայկ Մարությանին, նրանից հետո արդեն երրորդ քաղաքապետն ենք փոխում։ Տեսեք, երևանցին ես վստահ եմ, որ ընտրել էր Նիկոլ Փաշինյանին, ես միշտ եմ բոլորին ասել, երբ բոլորը մեզ ասում էին, որ իրենք քվե են ստացել երևանցիների կողմից, անգամ ես մասնավոր զրույցներում ասել եմ, պարկել եք Նիկոլի հովին, գիտեք, որ ձեր հովն է։ Բոլորս լավ հասկանում ենք, երկրում եղել էր հեղափոխություն, մարդիկ այդ էֆորիայի տակ, երկրի վարչապետ Նիկոլ Փաշինյանը ինչ հրանգներ որ տալիս էր, կարողանում էր բոլորին կառավարել, և այդ կառավարելու շնորհիվ իմ քայլը կարողացավ աննախադեպ քվե ստանալ 88%, երբեք Երևանի պատմության մեջ նման քվեով ոչ մի քաղաքապետ չի ընտրվել։ Հիմա էլ պարկելու են Տիգրան Ավինյանի հովին, պարոն Հարությունյան, թե էլի Նիկոլ Փաշինյանի ֆակտորն է այստեղ գործելու։ Անկեղծ ասած, ես չեմ կարող պատկերացնել, թե իշխանությունները ոնց են ընտրությունները կազմակերպելու, բայց լավ հասկանում եմ, որ այսօր այն իրավիճակը չէ, ինչ որ կար 2018-ին,
Այսօր անհամեմատ շատ դժվար արնելու իրանց համար ձայներ հավաքելը, որովհետև Երևանցիները տեսել են, որ խապնվել են, բազմաթիվ խնդիրներ դեռ լուծված չեն, որն էլ որ լուծված է, թերությունները բազմաթիվ են, այնպես որ ժամանակը ցույց կտա, եկեք Աստուծո առաջ չընկնենք։ Բայց ասում եք, խնդիրներ կան, Երևանցին էլ խախնվել է, բայց մյուս կողմից էլ ցույց են տալիս, թե ինչ շինարարական բում կա քաղաքում։ Սա ողջունելի է, թե ոչ։ Շինարարական բումը ամենևին գործող իշխանությունների հետ կապ չունի, քաղաքային իշխանությունների հետ կապ չունի։ Շինարարական բումը ես կապում եմ Ռուսաստանից մեծ արտահոսքի, թե ֆինանսական եւ թե մարդկային արտահոսքի հետ, որ եկել են Երևան, մարդիկ ցանկանում են մնալ այստեղ, բնակարաններ են ձեռք բերում, ներդրումներ են անում, բիզնեսներ են բացում, այնպես որ այս իշխանությունների վարած քաղաքականության արդյունքում չի, որ նման շինարարական բում կա Երևանում կամ քաղաքապետանի լավ աշխատանքի արդյունքում չի, որ կա քաղաքական բում, որովհետեւ միջև առեսօր էլ ոչինչ չի փոխվել, երկակի ստանդարտները գործում են քաղաքապետանում, մեկին տալիս են շինթույլտվություն բազմահարկի 18 հարկ, մյուսին տալիս են 6 հարկ, մյուսին տալիս են 4 հարկ, անհասկանալի պատճառաբանումներով, մեկից պահանջում են 60% կառուցապատման, որպեսզի կանաչ գոտի լինի, բայց մենք ինքներս Երևան քաղաքում տեսնում ենք բազմաթիվ շենքեր, որ կառուցվում են, որոնք չունեն ընդհանրապես կանաչապատ գոտի։ Նույնը կարող եմ ասել Աչափնյակի բազմաբնակարան շենքերից մի քանիսը, որ արդեն նկատելի է, դուք էլ կարող եք նկատել։ Ես չեմ կարող ասել, թե ինչ սկզբունքներով է աշխատում քաղաքային իշխանությունը կամ առասալակ համապետական իշխանությունը, բայց ամեն դեպքում իրանք այս շինարարական բումի հետ կապ չունեն։ Աջափնյակի բնակիչները բայց ունենալու են մետրո, հա, ինչը այսպես ասած թմբկահարում է այս իշխանությունը, թեպետ մի քիչ ամիսների տարիների հետ խառնում է, բայց խոստանում է, որ այն լինելու է։ Ինչ կասեք այս մասին։ Շատ դիպուկ ասացիք, Աջափնյակի բնակիչները արդեն պետք է ունենային մետրո, ըստ իմ քալի նախընտրական ծրագրի, Հայկմարությանը առաջին ավականու նիստին, եթե չեմ սխալվում, առաջին կամ երկրորդ նիստներ ասաց, որ ամեն ինչ պետք է անի մեր իշխանությունը, որպեսզի մետրոյի կարանը շարունակվի Աչափնյակ, էլ ավելի ինդլայնվի, այնտեղ պատկերացումներ ունեին, որ կարող է մետրոն Աչափնյակի չարժվի դեպի Դավիթ Հաշեն։ Ես վստահ եմ, որ երևանցիները զարթնել են, հասկանում են, որ կա այդ խնդիր, լուծվող հարցերը լուծվում են 5 տարվա մեջ, երբ որ դու գնում ես քաղաքային ընտրության ու ներկայացնում ես քաղաքական ծրագիր, թե ինչ պետք է նախընտրական ծրագիր, թե ինչ պետք է անիք ու քաղաքական ուժը, չես կարող 5 տարի հետո գալ ասել, գիտեք ինչ կա, մենք հիմա գծում ենք։ Նույնը պատկերն է, որ արդեն իսկ նախագիծը կա, գեղեցիկ նկարներ է հրապարակում, չկա նախագիծը պատրաստման փուլում է, դեռևս, եթե չեմ սխալվում, 1 միլիարդ ու կեսից ավել գումար փոխանցվեց, որպեսզի նախագծող ընկերությունները նախագիծը պատրաստեն, այս պահին նախագիծը պատրաստ չի, դա նախնական էսքիզ է, որը դեռևս ուսումնասիրության փուլում է, նշեմ նաև, որ մենք դեմ ենք այդ կան գումար նախագծի համար տալ, որովհետև մեր ազգի մեջ էլ կան բազմաթիվ ճարտարապետներ, ովքեր կարող էին ավելի բարդ լուծումներով մետրոյի կայան գծել, քան թե ներկայացված էր պարոն Ավինյանի Facebook-յան էջում։ Ես դեմ եմ, որ ընդհանրապես գումարները մեր երկրից դուրս գնա այն բաների վրա, ինչ որ մենք ստեղ ունենք շատ լավը։ Դուք անդրադարձակ կանաչապատմանը, Հայկ Մարությանի օրոք խոստանում էին, որ օպերայի շուրջ, չգիտեմ, անտառ պիտի, հա, գրեթե դառնա։ Մենք այդպիսի մեծ կանաչապատման աշխատանքներ չենք տեսնում։ Ի վերջո այս առումով ինչպես կգնահատեք իրավիճակը։ Հայկ Մարությանն հաջողվեց 1-2 սրճարանների քանդելու արդյունքում ստանալ կանաչ գազոն, որը կորոնավիրուսի ժամանակ և դրանից էլ առաջ ընդհանրապես չէր խնամում և առուտավայրի էր վերածվել, անկեղծ եմ ասում, որը շատ ավելի տգեղ էր քաղաքում ունենալ այդպիսի տեսարան, քան թե սրճարան։ Մենք դեմ ենք այդ ամեն ինչին, որովհետև տարբերակված մոտեցում էր ցուցաբերվում մարդկանց։ Մենք ասում ենք, եթե պետք է քանդվի, ուրեմն եկեք բոլորը քանդենք, բայց այնտեղ կան կաֆեներ, ովքեր ունեն սեփականության վկայականներ, ունեն վարձակալական պայմանագրեր, որ պետք է X գումար ներդրում անեն և 30-40 տարի օգտագործեն։ Մենք ինքներս իրան հուշում ենք, որ դուք չես կարող այս ծրագրի տակ մտնել, եղբայր, դու պրոբլեմ ես ունենալու, ուշացումով երևի հասկացավ, ընդամենը հաջողվեց 1 կամ 2 սրճարան
գետնին տապալել, գոնե դրա փոխարեն կարելի է սիրուն բաներ, ծառներ տնկել, չգիտեմ, սիրուն ծաղիկներ տնկել այդտեղ, ինչը որ այսօր չենք տեսնում։ Պարոն Արցունյան, հենց այսօր քաղաքում խայտառակ խցանումներ են, բայց քաղաքապետարանը խոստանում է, որ շուտով ունենալու ենք 12 մետրանոց ավտոբուսներ։ Ինչ է լինելու դրանից հետո։ Անկեղծ ասած, քաղաքի խցանման պատճառը քաղաքի ոչ ճիշտ երթևեկության կազմակերպումն է եւ այս խիտ բնակեցված լինելը քաղաքի, որ բոլորին կանչում են դեպի կենտրոն։ Ես կարծում եմ, ներդրումները պետք է ուղղել ծայրամասեր, ոչ թե բոլորը բերել եւ լցնել կենտրոն։ Կենտրոնում կյանքը պետք է շատ թանկանա, որ ոչ մեկ չձգտի կենտրոն, այ ընդհանուր դրանից կարագա, որ ընդհանուր Երևանը զարգանա։ Ես չգիտեմ անկեղծ ասած ինչպիսի լուծումներ են գտնում, բայց ունեմ մեկ օրինակ, որ օրինակ հյուսիս հարավը բոլորս գիտենք, որ արագընթաց մայրուղի պետք է լինի, որը բերեցին ու ծրեցին քաղաքի մեջ, աչափնյակով անցնում եւ շինարարները այնպիսի շինարարություն են արել, շրջանաձև երթևեկություն են ապահովել Շիրազ եւ Սիլիկյան թաղամասի հետ հատման խաչմերուկում, որ ուղղակի հյուսիս հարավի տրամաբանությունը կորել է, օրը 24 ժամ այնտեղ խցանում է, մեքենաները բախվում են իրար, տրամաբանություն չկա, այս մարդիկ չեն հասկանում իրանք ինչ պետք է անեն, ինչից հետո։ Իրանց թվում է, որ ասֆալտ փռելով, գծանշում անելով, չգիտեմ, երթևեկություն կարան ապահովեն, այդ ամենևին այդպես չի։ Քաղաքի խցանման պատճառը նաև պատճառներից մեկը նա է, որ ամեն քայլափոխին երթևեկության խոչընդոտ է ստեղծվել եւ լուսացույցով անցումներ են կառուցվել մարդկանց համար, որին մենք կրկին դեմ ենք, որովհետև մեր պես քաղաքի համար ես պատկերացնում եմ անցումները վերգետնյա եւ ստորգետնյա տարբերակով միայն, որովհետև 100 կամ 200 մետրը մեկ մեքենաների շարժը կանգնացնել, ավտոմատ արդեն բերում է խցանման։ Մտահոգություն չեք տեսնում չինական ավտոբուսների հետ կապված, նախ մաքսասերտման հետ կապված խնդիրներ կան, ինչի համար ներողություն է խնդրում Տիգրան Ավինյանը, եւ նաեւ կան տեղեկություններ, որ մարդիկ գումարել են, բաժանել են եւ գտել, որ 3 միլիոն 500 ԱՄՆ դոլարով թանկ է այդ ավտոբուսները վաճառվել Հայաստանին եւ 1.4 միլիարդ դրամի առևույթ վնաս է պատճառվել քաղաքապետարանին։ Անկեղծ ասած, տրանսպորտի ոլորտով շատ չեմ հետաքրքրվել, քանի որ մեր խմբակցությունում կան 5 ավականի անդամներ ենք, մենք գործունեությունը բաժանել ենք մեր միջև, որպեսզի ամեն մեկս մեր ոլորտին լավ վերահսկենք, որպեսզի խնդիրներ չունենք, տրանսպորտի ոլորտը չի եղել։ Սակայն միշտ էլ կարելի է մաչելի տարբերակ գտնել, կարծում եմ ինչ-որ չափորիչով շարժվել են, որ այդ մեքենաներն են ձեռք բերել։ Այսօր ես նաև առաջարկ եմ ստացել, որ Բելարուսից կարող էին ներմուծել տրոլեյբուսներ, որոնք նաև առանց հոսանքի նաև ավտոբուս են դառնում որոշ չափից։ Ես կարծում եմ շատ լավ տարբերակ է Երևան քաղաքի համար եւ մոտավորապես 50,000 դոլարի ավելի նվազ գնով էին առաջարկում այդ տրոլեյբուսները։ Պետք է գրությամբ առաջարկեմ, որպեսզի քաղաքապետանը ուսումնասիրի նաեւ այս հարցը, որովհետեւ մեր քաղաքում բոլոր վայրերում չի, որ կա տրոլեյբուսի համար նախատեսված անցուղիները, կարծում եմ, որ հատվածում, որ կա այդ տրոլեյբուսները կօգտվեն այդ հատվածներից, որտեղ որ արդեն չկա, կդառնան ավտոբուս եւ կշարունակեն իրենց երթևեկությունը, որը շատ ընտիր տարբերակ կարող լինի մեր քաղաքի համար։ Դուք բազմիցս բարձրաձայնում եք աղբահանության խնդիրների մասին, այն կարող ենք համարել լուծված, բայց մյուս կողմից էլ հաշվի առնելով, որ մինչեւ այսօր քաղաքում դեռ աղբամաններ են, այսպես ասած, այրվում ժամանակ առ ժամանակ։ Տեսեք, հարցը լուծված չեմ կարող համարել, քանի որ ամեն օր երթևեկում եմ, ամեն օր քայլում եմ Երևանի փողոցներով եւ տեսնում եմ, որ քաղաքը կեղտոտ է։ Քանի քաղաքը կեղտոտ է, աղբամությունը լավ չի իրականացվում, մենք չենք կարող այս հարցը համարել լուծված։ Եթե մարդիկ համարում են մեքենա առնելով կամ աղբաման տեղադրելով հարցը լուծում են, այս մարդիկ իրականությունը չի հեռու են։ Այս մարդկանց քաղաքային իշխանության ընդհանրապես մոտ թողնել պետք չի։ Որովհետեւ մեկ բան է ունենալ տեխնիկա, երկրորդ բան է ունենալ շարժակազմ, որպեսզի կարողանաս աշխատացնես, այդ մարդկանց ճիշտ աշխատանքի շնորհիվ պետք է կազմակերպես։ Այնպես որ քաղաքում այս հարցը լուծված չի, իսկ աղբամանները այրվում են մեր քաղաքացիների ոչ բարի խիղճ օգտագործման շնորհիվ, այսինքն սիգարետներ են գցում տեղ, ծխախոտ են գցում եւ ինչի արդյունքում ունենում ենք այն, ինչ ունենում ենք։ Սակայն ես կարծում եմ, պետք է կարմիր գծերի փոխարեն
կամերաները աշխատեն նաև քաղաքային այդ գույքի ուղղությամբ, այսինքն քաղաքը որտեղ ունի գույք, պետք է վերահսկողություն սահմանի իր գույքի նկատմամբ եւ քաղաքի գույքը միտումնավոր վնասողները պետք է պատասխանատվության ենթարկվեն շատ խիստ։ Պարոն Հարությունյան, դուք նշեցիք բազմաթիվ խնդիրներ, բայց ընդհանուր առմամբ նույնիսկ ավականու նիստերին, հա, մենք հետեւում ենք եւ տեսնում, որ արշալույսները բավական խաղաղ են, հա, եւ նաեւ ձեր շնորհիվ էր, որ այսպես ասած քաղաքապետարանը հայկ մարությանից հետո ֆորս մաժորային իրավիճակում չհայտնվեց եւ շարունակեց գործել։ Եվ նաեւ քաղաքացիները հարց են տալիս, ընդդիմադիր ավականի վերջո այսօր ովքեր են եւ կան թե ոչ։ Ես զարմանում եմ, որ քաղաքացիները կարող են նման հարցադրումը ինչ որ մեկին ուղղել, որովհետեւ Բարգավաճ Հայաստան խմբակցությունը առաջին օրից էլ եղել է ընդդիմադիր։ Այ ուրիշ բան, եթե մենք որոշել ենք ընդդիմադիրների փոխարեն ծայրահեղականների պատկերացնել, այն վիճակը, որ կա ազգային ժողովում, չկա ավականիում, մեր քննադատությունները միշտ առողջ են, մեր աշխատանքային հարաբերությունները միշտ մնում են աշխատանքային հարաբերությունների եւ էթիկայի սահմաններում, չկան վիրավորանքներ, իմաստը չկա վիրավորելու, որովհետեւ մենք հասկանում ենք իրար, նստում իրար պարզ բացատրում ենք եւ հասկանում ենք եւ լուծումներ են գտնում։ Ինչի պատճառով վերջերս շատ ակտիվ չենք, որովհետեւ ուղակի հոգնել ենք խոսալուց, ուղակի հոգնել ենք հարցեր բարձրացնելուց, որոնք մնում են անպատասխան։ Գալիս է մի ժամանակ, որ քաղաքային իշխանությունները հետ դարձ են կատարում, ասում են, ինչ էիք առաջարկում, մենք գնացինք մեր առաջարկով, չստացվեց մեր մոտ, մենք մեր առաջարկները ընդունում են եւ իրանց մոտ ստացվում է։ Այնպես որ սպասում ենք ընտրություններին, կգան ընտրություններ, կներկայացնենք մեր քաղաքական ծրագրերը, մեր նախընտրական ծրագրերը, կներկայացնենք մեր դեմքերին, կներկայացնենք այն լուծումները, թե ոնց ենք պատկերացնում, որպեսզի Երևանը այլ ավելի զարգանա, այլ ավելի ծաղկի, ավելի սիրունանա, եւ կարծում եմ էական փոփոխություն կլինի, ինչ այսօրվա ավականու կազմում է։ Ձեր գործընկեր ընդդիմադիր խմբակցության ղեկավար Դավիթ Խաժակյանը չի բացառում դաշինք կազմել իշխանության հետ առաջիկա ընտրություններին։ Դուք ինչ ճանապարհով եք գնալու եւ արդյոք տեսնում եք համագործակցության եզր քաղաքացիական պայմանագիր կուսակցության հետ։ Մենք կուսակցություն ենք, որ ունի բարձր հեղինակություն, մենք ոչ մեկ չենք։ Լուսավոր Հայաստանն էլ է իդեպ կուսակցություն։ Ես հարգում եմ իրանց բոլորի կարծիքը, իրանք ունեն իրանց առարկների պատասխանը եւ վստահ եմ, որ գա, իրանք իրանց առարկի պատասխանը կտան։ Ես չեմ պատկերացնում, որ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը պատրաստ է դաշին կազմել գործող իշխանությունների հետ։ Վստահ եմ, որ այդպիսի բան չի լինի, որովհետեւ շատ ու շատ հարցերում ենք մենք ընդդիմացել, շատ ու շատ հարցերում ենք առաջարկել չի ընդունվել, մենք ոչ կոմպրոմիսային մարդկանց հետ գործակցության եզրը չեն կունենում, եւ երկրորդ հերթին մենք կուսակցություն ենք, ում ճանաչում են բոլորը, ում ընդունում են բոլորը։ Ընդամենը հեղափոխության մի պահներ, որ ստրես ապրեցինք, մի պարզ պատճառով, որտեղ բոլորը հավատում են գործող իշխանություններին, չկար հավատ ոչ մեկի նկատմամբ։ Տարբեր կուսակցությունների կապում էին տարբեր անձանց հետ եւ պատաբանում էին ֆեյքերի օակը, դուք գիտեք ինչպեսի աշխատանք էր տանում մարդկանց վարքաբեկելու։ Այնպես որ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը հզոր կուսակցություն է, ունի հզոր թիմ եւ հզոր առաջնորդ, ես կարծում եմ, որ մենք կմասնակցենք ընտրություններին եւ կգնանք առանձին։ Մենակ հպարտի ճանապարհով դուք ունեցաք 5 ավականու անդամ, հետեւապես գուցե դասեր քաղելով նաեւ դաշինքների կամ ավելի լայն թիմով ներկայանալու մասին։ Ես ասացի, ինչի պատճառով է այդ արդյունքը։ Եկեք նշենք, որ նաև այդ պահին 5 ավականու մանդատը երկրորդ տեղն էր գրավել այդ ընտրություններին, բոլորը համատարած հավատացել էին Նիկոլ Փաշինյանի իշխանությանը, ես կարծում եմ այսօր այդ վիճակը չի քաղաքում եւ կունենանք էական փոփոխություն, թե ավականու կազմում եւ թե դասավորվածության տեղերում։ Պարոն Հարությունյան, ունեք քաղաքապետի թեկնածու։ Թույլ տվեք չպատասխանեմ, այս պահին քննարկումները դեռևս շարունակվում են թե թիմի անդամների հետ եւ թե ղեկավարի հետ։ Ես վստահ եմ, վերջում մենք կներկայացնենք մեր թեկնածուին իր լուծումներով եւ իր ծրագրով։ Համարենք, որ ընդդիմադիր քաղաքապետ ենք ունենալու առաջիկայում։ Ինչպես է աշխատելու այս իշխանության հետ։ Դա աստված, որ ընտրությունների արդյունքով այդպես լինի, որովհետև երևանցիները պետք է լավ հասկանան, երբ որ իշխանությունից դժգոհեն, պետք է հակագշիր ու ստեղծել իշխանությանը, եւ Երևան քաղաքի քաղաքապետի պաշտոնը այնպիսի պաշտոն է, որ
կոնկրետ գործող իշխանությունները հաշվի կնստեն։ Ես կարծում եմ, ընդդիմությունը պետք է ունենա այնպիսի քաղաքապետի թեկնածու, ով թիրախավորված չի իշխանության կողմից, որպեսզի քրեական գործեր չլինեն, չգիտեմ, այդ նույն շողները չլինեն, ինչ ուրիշ քաղաքներում ա եղել։ Ես կարծում եմ, որ մենք էական հաջողություններ գրանցենք այդ ընտրություններում։ Պարոն Հարությունյան, չեք ուշանում այս առումով, հա, հաշվի առնելով, որ Տիգրան Ավինյանը, այսպես ասած, դե ֆակտո արդեն իսկ քարոզարշավը սկսել է, իրականացնում է, ավելին այլ կուսակցություններ, օրինակ ապրելու երկիր կուսակցության, թե Մանեթ Հանդիլյանը, թե նաև կենտրոն վարչական շրջանի նախկին ղեկավար Վիկտոր Մնացականյանը գերակտիվ զբաղված են գրեթե քարոզչությամբ։ Տեսեք, մենք ենք գերակտիվ զբաղված թիմի հավաքագրումով, մարդկանց հետ զրուցելով, ծրագիրը ներկայացնելով, այնպես որ ես չէի թերագնահատի նաև մեր չերևացող ակտիվությունը, ես ձեզ բոլորիդ վստահեցնում եմ, որ մենք շատ ակտիվ ենք, չափից դուրս ակտիվ ենք, բոլորից էլ լավ ինֆորմացիա ունենք, ով ում հետ հանդիպում, ինչ խոսում, ինչ խոստումներ է տալիս։ Չեմ ուզում մեկնաբանել այս ամենը, ընտրությունների արդյունքները ցույց կտան, թե ով է ճիշտ շտապողները, թե հանգիստ իրենց գործի տեր ըլնող մարդիկ։ Բայց արդյունքում արդեն իսկ ֆավորիտ է համարվում Տիգրան Ավինյանը, ում համար, որի դե համենայն դեպս ասպարեզում նա է, միակ, այսպես ասած, եւ անկրկնելի քաղաքապետ, ռեսուրս արևալու, ունի ռեսուրս գործ անելու, ունի ռեսուրս ինչ-որ բան ցույց տալու։ Տեսեք, քաղաքապետանը ունի քաղաքային բյուջե, որը այս պահին տիրապետում է պարոն Ավինյանը։ Այսինքն, գնաց բնակիչների հանդիպման, խաղահարապարակ են ուզում, հնարավորությունը կա տեղում խաղահարապարակ կառուցելու 10-15 օրվա մեջ։ Բակային տարածք են ուզում, հնարավորություն կա բարեկարգելու 10-15 օրվա մեջ։ Մենք այսօր չունենք այդ հնարավորությունը, մենք երևանցիներից պետք է խնդրենք հնարավորություն, որպեսզի իրենց կյանքը ավելի լավը դարձնելու համար։ Մենք շատ ենք բարձրաձայնել, որ քաղաքային իշխանությունները ժամանակի չուտ քարոզարշավ են սկսել, որովհետև երբ որ այս մարդիկ ընդդիմություն էին երկխմբակության մեջ, մեղադրում էին այն ժամանակվա իշխանություններին, որ ընտրությունների ժամանակ ասֆալտապատումը տեղի ունենում, չգիտեմ, բարեկարգման գործընթացները տեղի ունենում, ինչի արդյունքում, որ այդ օրվա իշխանությունները կարողանում էին բավականաչափ ձայներ ապահովել իրենց օգտին, նույն հարցադրումը մենք ենք անում։ Դուք 3.5 տարի չեք աշխատել, երևանցիները տեսել են, որ դուք չեք աշխատել, եկել է վերջի մի տարին, 1.5 տարին ինչ-որ ֆիգուրա փոխվել քաղաքապետանում, ինչի համար ես անկեղծ ասած նաև ասեմ, որ ուրախ եմ, որովհետև միջև պարոն Ավինյանի գալը չկար փող քաղաքապետով աշխատում էր, չկար փող քաղաքապետով դուրս էր գալիս երևանցիների հետ հանդիպում էր և հասկանում էր խնդիրները, թող անեն, թող այսպես անեն, թեկուզ այս ամեն ինչը մենք վստահ ենք քարոզարշավի ժամանակ կբացատրենք երևանցիները, կհասկանան, որ այդ ամեն ինչը ընդամենը խապկանք է, որպեսզի չհավատան։ Բայց եկեք անկեղծ լինենք, հա, առ այսօր կոնկրետ Տիգրան Ավինյանին թիրախավորված, այսպես ասած, ընդվզում ձեր կողմից չի եղել, պարոն Հարությունյան, հետևապես ինչպես եք մրցելու Տիգրան Ավինյանի հետ։ Տեսեք, մենք ինչպես այսօր պարոն Ավինյանին մեղադրենք լավ աշխատելու մեջ։ Լավ աշխատելը որն է, անցումը, որ բացեցին մի քանի օր հետո տեսանք խաչարակ իրավիճակ։ Տեսեք, լավ աշխատելը այն է, որ մարդը համակարգում է մի քանի հատ վարչություն, ինքը իր վարչություններին տիրապետում է, այսինքն գնում է բոլոր վարչական շրջաններ, հանդիպումներ է ունենում, տեղում շինարարության է ծանոթանում, բայց Հրանտ ջան, անկեղծ ասած, ես չէի ուզի այս մասին խոսալ, ունեն իշխանական ավագաներ, թողան իրենց լավը ասեն, ես ստեղ ներկա եմ, որպեսզի խոսամ բաց թողումներից։ Ոչ թե լավ, այլ նորմալ է, պետք է այդպես աշխատեն մարդիկ, այսինքն մենք այնքան չենք տեսել, որ մեր աչքին լավ է երևում, բայց մենք երևանցիներին կբացատրենք, որ դա այդ մարդու պարտականությունն է եղել ու հետ այսուհով եղավ փող քաղաքապետ, այդպեսին պետք է լինի, ոչ թե կրյայի պես թաքնվի իր պայծյանի մեջ, իր կոմֆորտը ապահովի ու ապրի իր համար, ոնց որ տեսել ենք 3.5 տարի։ Բայց հիմնականում միայն տեսնում ենք կարմիր լենտերի, այսպես ասած, կտրել Տիգրան Ավինյանի կողմից, նույնիսկ սիտքոմ էին նկարել, որ արդեն կոշիկի բուդկա է, այսպես ասած, կարմիր լենտով կտրում Տիգրան Ավինյանը մտնում։ Ինքն էլ իր մուտքը այդպեսին է պատկերացնում, ինչ ասեմ, ես լինեի կարմիր լենտ չէի կտրի, ուղղակի փորձեի այդ ընթացքում ծանոթանալ բաց թողումներին, թերություններին, ես որպես ավականու անդամ, եթե օրինակը բերում եք Մաշտոցի
ստորգետյանցման վերանորոգման աշխատանքների կարմին լենտը կտրելու, ես ինքս եղել եմ, նկատել եմ բազմաթիվ բաստողումներ, այո, համեմատած նախկինի նորմալ աշխատանք կատարված, բայց կարելի էր ավելի լավը կազմակերպել, օրինակի համար պատերն են անվորակ, շարվածքն անվորակ, անհասկանալի ջուրը հոսում պատերից իրեք օրվա բացված ստորգետնյանցումից դրինաժային լուծումները չեն գտել այդ մարդիկ և շատ կար ժամանակ հետո կվերացվի նախկին տեսքին, ինչ որ կար, բայց ամեն դեպքում ես էլ եմ ասում, լենդ կտրելու փոխարեն փորձեի խորքապես ծանոթանալ այն բոլոր խնդիրներին, որոնք կարող են շինարարության ընթացքում. Տեսեք, կար Հրաչյա Սարգսյանը, բայց քաղաքապետարան ըստ էության ղեկավարվում էր Տիգրան Ավինյանի կողմից։ Դրա համար քաղաքացիները քաղաքապետարանին փոխքաղաքապետարան են ասում։ Հիմա էլ Լևոն Հովանեսյանն է գալիս, այսպես ասած, չգիտեմ, ժամանակավոր պաշտոնակատար կլինի, թե կընտրվի, այնուամենայնիվ նա է լինելու։ Այսինքն էլի շարունակելու է մնալ փոխքաղաքապետարան, ինչու միանգամից Տիգրան Ավինյանին չընտրել։ Ես կարծում եմ, տեսեք, եկեք ճիշտ հասկանանք իրավիճակը, բոլոր այն մարդիկ, ովքեր կփոխարեն Հայկ Մարությանին, պետք է լավ հասկանան, որ իրենք այդտեղ ժամանակավորապես են, այսինքն իրենք չեն ստացել այդ մանդատը, այդ քվեն, ինենց ուղղակի իրենց քաղաքային իշխանությունները, իրենց իշխանությունները կուսակցական ասել են, որ եկեք, նստեք, այս ժամանակը գլորեք, մի կերպ դիմացեք, միջև հասնենք ընտրություններ։ Այնպես որ կարծում եմ, թե Հրաչյա Սարգսյանն իրեն քաղաքապետի պաշտոնում չզգաց որպես քաղաքապետ լիարժեք, և թե Լևոն Հովանեսյանը չի զգա իրեն քաղաքապետ լիարժեք, որովհետև նա չի ստացել այդ քվեն։ Շարունակելու եք աջակցել այդ ժամանակավոր պրոցեսին, նաև Լևոն Հովանեսյանին ինչու ոչ ընտրել, թե գուցե նաև մանդատները վայր դնելով ֆորս մաժոր ստեղծեք և արագացնեք դրական պրոցեսը։ Տեսեք, մենք չունենք քաղաքական որոշում այս պահին, թե ինչ գործողության կդիմի կուսակցությունը։ Ես կարծում եմ, հիմա չկա այդ ամեն ինչին, պետք է սպասել հերթական ընտրության ժամանակ, մի քանի ամիս ամնացել, հիմա չկա ինչ որ ֆորս մաժորներ ստեղծել, ժամանակիչուտ ինչ-որ պլաններ խաթարել, բոլոր կուսակցությունները կարծում եմ պատրաստվում են ընտրություններին, պետք չէ ինչ-որ խախտել բոլորի ինչ-որ պլանները, հետագային որ չմեղադրեն, որ խախտվեց պլանները, չհասցրեցին ինքնակազմակերպվեն, այնպես որ ես կարծում եմ բոլորը գիտեն, որ սեպտեմբերն է ժամկետը, բոլորը պատրաստվում են սեպտեմբերին, մենք խոչընդոտ երևի չենք հանդիսանա, որպեսզի սեպտեմբերի չուտ լինի ընտրությունները, որովհետև իմաստը չենք հասկանում, որովհետև ինչ փոփոխություն էլ որ այս մարդիկ անեն, մենք ընդհանուր համակարգային փոփոխության ենք կողմ, որ փոխվեն այս մարդիկ իշխանություն չեն կարող լինեն։ Ինչու չեն կարող լինել, բան, որովհետև ներկայացրել են բյուջեի կատարողականն է, եթե չեմ սխալվում, կողմ եք քվեարկել, հա, եւ քաղաքային իշխանության հարցում գոնե, այսպես ասած, շատ խիստ բողոքներ չկան, եւ կար նաեւ քաղաքապետ ընդդիմության կողմից ընտրված դավաճանության երկիրը հանձնելու եւ այլ թեմաների մեջ էլ կարծես չեք մտնում։ Այո, չենք մտնում, որովհետեւ ես կարծում եմ Երևան քաղաքի ավականու պոզիցիան չի այդպիսի հարցեր քննարկել, մեր քննարկող հարցերը քաղաքային տնտեսությանն են վերաբերվում, բարեկարգմանը։ Մինչև կոնդը, այսպես ասած, վերցնել Ալիևը մտադրություն ունի, այնպես որ Երևանն էլ է վերաբերվում այս հարցերը։ Տեսեք, մենք ունենք ինքնասիրություն, անկախ նրանից, թե ով կլինի այդ պահին մեր հանրապետական իշխանությունները, մենք ինքներս հայ ենք, ապրում ենք այնտեղ, Երևանում, և երբեք ոչ ոք չի կարա մոտենա մեր սահմաններին։ Եթե կլինի պատերազմ, այն ժամանակ ես վստահ եմ, որ մեր սերունդը կանգնի ոտքի, ինչպես մեր պապերն են պահել այս հողնու ջուրը, մենք եւս ունակ ենք պահելու մեր հողնու ջուրը։ Լավ եք ասում, բայց եկեք լավատեսնենք, ներս են թշնամ, ինչ մոռանանք, հա, ջերմուկ։ Դե ինչ-ինչ պատճառներ կա, խնդրում եմ եկեք դրա մեջ չխորանանք, երբ որ կլինի լայնածավալ պատերազմ, ես վստահ եմ, որ մենք կհպարտանանք մեր սերունդով։ Եկեք խնդրում եմ դրա մեջ չմտնենք, ես բայց խոսանք քաղաքային խնդիրներից։ Տեսեք, ես կողմ եմ քվեարկել բյուջեին, ինչի համար, որովհետև 4 տարի բարձրաձայնել են, որ Աչափնյակը ունի խնդիր, Աչափնյակին վերաբերմունք ցուցաբերեք, Աչափնյակին ուշադրություն դարձրեք, բյուջեով նախատեսած այս տարվա Աչափնյակում փոխել 50 լիֆտ, մոտավորապես 2 տասնյակից ավել խաղային հրապարակներ, բակեր պետք է բարեկարգվեն, վերանորոգվեն, տրամաբանություն չէ լինի, եթե ես դրան դեմ լինեի, որովհետև ես լավ հասկանում եմ, եկել են
Քարոզարշավի տարին, հա, ընտրական տարի եւ որոշել են այդպիսի աշխատանքներ տանեն, բայց ես անկախ դրանից հետագայում կընտրվեմ թե չեմ ընտրվի, ես շարունակելու եմ մնամ Աջափնյակի բնակիչ եւ կուզենամ տեսնել բարեկարգված Աջափնյակ, ինչին չէի կարող դեմ լինել ուղղակի։ Հիմա ճիշտը լավ աշխատելն է թե վատ, պարոն Հարությունյան։ Հայկ Մարությանը վատ էր աշխատում, հանեցին։ Հրաչյա Սարգսյանը լավ է աշխատում, էլի հանեցին։ Տեսեք, ստեղ ոչ թե Հայկ Մարությանը լավ էր աշխատում կամ վատ էր աշխատում կամ Հրաչյա Սարգսյանը, այս մարդիկ 3.5 տարի չեն աշխատել։ Այսինքն, բերել են, առել են կամազներ, բացել են հիմնարկներ համայնքային եւ համարել են, թե դրանով խնդիր են լուծում։ Դուք ինչ ճիշտ հասկացեք, ես ոչ թե փորձում եմ ամեն կերպ վատաբանել, տեսեք, նախկինում վթարային շենքերի փոխարեն կառուցվել են նորերը, մարդկանց տրամադրվել են բնակարաններ, որը հսկայական մեծ ծրագիր է, մի քանի միլիարդ հանոց, որը էական տեսանելի չի, մենակ այդ հատվածում է տեսանելի։ Այս մարդիկ այդպիսի կարևորագույն խնդիրների վրա աչք են փակել, շրջանցել են, փորձել են գցել ուրիշի վրա, ուրիշի դաշտ։ Այսինքն Հայկ Մարությանին երբ հարցադրում էին կանոն, արդյոք պատրաստվում ես եղբայր շենք սարքես, մարդիկ քանդվում են այդ փլատակների տակ են մնալու, Հայկ Մարությանը սիրուն տեղափոխում էր հարցը կառավարության դաշտ, կառավարությունը նամակ է ուղղում որպես ավականու անդամ տեղափոխում են քաղաքապետարի դաշտ, հետո անհասկանալի պատճառներ բերում էին, որ շենքում կա մի բնակիչ, ով չի ցանկանում դուրս գալ շենքից եւ կներեք, մենք չենք կարող այդ մեկ բնակչի միջև այոն դրական պատասխանը չլինի, մենք չենք կարող շենքը քանդել, անհասկանալի շատ ոչ տրամաբանական պատասխաններ էր տրվում։ Հիմա որ ասեմ, կասեք էլի ասում եմ, պարոն Հավինյանի գալով հարցը բարձրացրել ենք, պարոն Ավինյանը հարցը ուսումնասիրել է, խորքային հասկացել է, հանդիպել է վթարային շենքի բնակիչների հետ։ Նաև պետք անաշամ հանդիպմանը, որպես ես, որպես ընդդիմադիր ավականու անդամ հրավիրված եմ եղել, տեսել եմ ինչ են խոսել, տեղում հրավիրել է մի քանի կառուցապատողի, կառուցապատողներից հարցել արդյոք ձեռնտու տարբերակ է ընդդիմադիր ավականու, ես առաջարկում էի, հիմա կասեմ այդ առաջարկս որ նա, ասել են այո, ձեռնտու տարբերակ է, գնացել է կառավարություն, վերցրել է թույլտվություն, որ այն պահին, որ կառուցապատողը վերջնական կհամաձայնվի, պարոն Ավինյանի ձեռքերը ազատ են շենքը դատարկելու եւ տեղում նոր շինարարություն սկսելու։ Նախընտրական շրջանում եք ասել, որ Տիգրան Ավինյանը դա իմ առաջարկն է, ես ինչ եմ ասել Տիգրան Ավինյանին, երբ որ այդ առաջարկը ես եմ արել, Հրան ջան։ Այսինքն ի՞նչ է եղել առաջարկը, որ քաղաքապետանը վերցնի վթարային շենքը, տեղում դնի նոր էսքիզ, պատկերացրեք թե քանի հարկանի շենք պետք է լինի, ինչ տեսքով։ Առաջարկանի կառուցապատողներին, կառուցապատողները ներկայացնեն բանկային երաշխիք, պարտավորագիր, որ պարտավորվում են այդ տեղի բնակիչներին ապահով են տեղում բնակարաններով եւ կառուցապատման իրավունքը տրամադրվի իրեն։ Եթե այդ առաջարկը մենք ենք արել, պարոն Ավինյանը մեր առաջարկից օգտվում, մենք հիմա գնանք բնակիչներին ասենք, որ պարոն Ավինյանը, մենք պետք ասենք, որ մեր առաջարկն է, մենք ենք առաջարկել, այդ առաջարկը գործում է, ովքեր եւ արդից օգտվելով բոլոր են կառուցապատողները, ովքեր որ ցանկություն կունենան լավ գործ անելու եւ միաժամանակ հարստանալու, թող գան դիմեն քաղաքապետարան, քննարկեն այս հարցերը եւ գնան կառուցապատելու իրենց հասանելի շենքը։ Տեսեք, երբ բարձրաձայնվում է խնդիրների մասին, քաղաքային իշխանությունը միանգամից ասում է, տեսել եք, քանի վերելակ ենք սարքել, քանի տանիք ենք կառուցել եւ այլն եւ այլն։ Կարող ենք ասել, որ իրենք իրենց նախընտրական ծրագիրը քիչ թե շատ իրականացրել, որովհետև այդ քաղաքային, այսպես ասած, նախընտրական ծրագրերը Երևանցին չի կարթում հիմնականում, հա, կարգին հաղորդում նայելով գնում քաղաքապետը ընտրում։ Ի վերջո այդ նախընտրական ծրագիրն իրականացվել է թե ոչ։ Մասամբ այո, այդ մի կետը մասամբ այո, որովհետև քաղաքում փոխված է, եթե չեմ սխալվում, 1024 վերելակ։ Վարկերի հաշվին։ Վարկերի, իհարկե, վարկերի հաշվին, սեփական մուտքերի հաշվի, եկամուտների հաշվին, եկեք հաշվի առնենք նաև մի բան, որ երևանցիները լավ հասկանում են, որ այս իշխանությունները իրենց գույքարկը թանկացրել են։ Այսինքն, եթե ես նախկինում ուծում եմ 3000 դրամ, այսօր 20000 դրամ, բնականաբար 6 անգամ ավելի լավ Երևան պետքա պահանջեմ ու տեսնեմ։ Եթե ես նախկինում հարկատու եմ եղել այդ գումարը եւ այսօր հարկատու եմ ել ավելի 6 անգամ ավել գումար, ես պետքա 6 անգամ ավել փոփոխություն տեսնեմ քաղաքում։ Դրա շնորհիվ նաե որ նիֆտերը փոխվեցին, նաև նրա շնորհիվ, որ մենք ուղղակի ստիպում ենք Հայկ Մարությանին, որպեսզի ինքնակամ շինությունները օրինականացներ, որոնք քանդման ենթակայր քանդեր,
Դուք բոլորը տեսակ ընտրությունների ժամանակ 21 թվականին, որ անգործության էր մատնված թե համապետական իշխանությունները, թե համայնքային իշխանությունները, ամենուրեք ինչ ուզում բնակիչները անում էին, ինչ ուզում կառուցում էին, եւ ինչ եղավ վերջում, ընտրությունները ընտրվեցին, վերջացան, եկան բոլորը քանդեցին, այսինքն դա էլ ճիշտ մոտեցում չի։ Պետք է դու թույլ չտաս, որ ինքնական շինարարություն տեղի ունենա, ոչ թե ինքնական շինարարություն տեղի ունենալուց հետո գնաց քանդես։ 2-3 անգամ ավել վնաս ես հասցնում թե քաղաքին եւ թե քաղաքացուն։ Ունենում ենք վապ տեսարան, ունենում ենք աղքատ քաղաքացի, վարկերի տակ արդեն հայտնված, չգիտեմ այդ քաղաքացին ինչ ա մտածել, որ այդ պահին որոշել է խանութ ցարքի առանց ինչ-որ մեկի հարցնելու համայնքային հողատարածքի վրա։ Բայց ես կարծում եմ այն բոլոր պատասխանատու մարմինները, ովքեր պատասխանատվություն են կրում ինքնական շինարարություն թույլ չտալու համար, բոլորը պետք է պատասխանատվության ենթարկվեին այդ ժամանակ։ Ոչ թե գային, համայնքի բնակչին ակտավորեին, խանութը քանդեին, թողեին քանդած, ջարդ ու փշուր արած թողեին գնային։ Այսինքն ի՞նչ է, արդեն ընտրվել եք, հա, 5 տարի ժամանակ ունեիք վայելելու, դուք ձեր պաշտոն թքած ունեիք արդեն այդ քաղաքացիների վրա։ Պետք չէ ընտրությունների ժամանակ, իրենք վախում էին ընտրության ժամանակ գնային ձեռքը բռնեն, որտեղ կարող էր քաղաքացին ինձ զեն չտար։ Դուք հիշում եք նախ ընտրական փուլում ինչեր տեղի ունեցան, հա, նաև այսպես ասած ռեպրեսիաներ ձեր քաղաքական ուժի նկատմամբ, մյուսի ընտրությունների ժամանակ։ Այո, Երևանի ավականի ընտրությունների ժամանակ։ Հիմա էլի նորից հանգելու ենք դրան, որ այսպես ասած հրով լինի, սրով լինի, թրով լինի, եւ նույնն է Տիգրան Ավինյանը քաղաքապետ է ընտրվելու։ Դե այդ ժամանակ մենակ ին վրա են եկել, ինձ են բարկացրել ասֆալտին, ուրիշ դեպք չեմ հիշում։ Այդ մի դեպքն է եղել, հա, մեկ էլ կարծեմ Աչափնյակի գրասենյակում եկել էին, մանեին գալիս, որ փող ենք բաժանում։ Չգիտեմ ինչ մեթոդների կդիմեն, մենք բոլոր մեթոդներին պատրաստ ենք ամեն ինչի միջով անցնելու, բայց Երևանցու քվեն պահելու միջև վերջ։ Իսկ Երևանցին այլևս անելիք չունի մինչև սեպտեմբեր, պարոն Հարությունյան, թե մարդիկ իրենց ընտրության եւ ձայնի հետևից պետք է նաեւ հիմա գան եւ հարցնեն, ես ինչ եք անում դղերք։ Բազատ են, կարող են գան եւ հարցնել կամ գնալ եւ հարցնել, որտեւ գալու տեղ չկա, որոշողները գիտեք որտեղ են նստած, թող գնան հարցնեն, ես ինչ եք անում, եթե չեն տեղավորվում այդ որոշումների մեջ։ Իմ համար բացարձակ կապ չունի Երևանի քաղաքապետը Հայկ Մարությանն է, Հրաչյա Սարգսյանն է, թե Լևոն Հովանեսյանն է, որտեւ ես ոչ թե անձերին եմ քննադատում, ես ես թիմին եմ քննադատում, որովհետեւ թիմը ունակ չի ես խնդիրները տանելու։ Որովհետև եթե թիմը ունակ լիներ, ինչ որ մի անձի փոփոխությունից չէր սկսի հետո աշխատել, այսինքն այստեղ անձեր են աշխատում, բայց ավականու ընտրությունները ու քաղաքային իշխանությունները այնպիսի մեխանիզմ են, որ պետք է ընդհանուր թիմը աշխատի, որ դու կարողանաս հաջողություն գնանցել։ Քաղաքապետի տեսակը իշխանել, որ լավ լինի, ինքը իշխանել, որ բարի լինի, չգիտեմ, դրական կերպար լինի, քաղաքապետը մենակով ունակ չի ոչ մի խնդրի լուծելու։ Քաղաքապետը պետք է ունենա թիմ, որ պետք է վստահի այդ թիմին, որ թիմը պետք է կոռուպցիայով չզբաղվի, որ թիմը պետք է պարտաճարան իր գործերը անի, այդ փոխմբռումը պետք է լինի երկուսի միջև, որ կարողանան աշխատել։ Մենք ունեցել ենք քաղաքապետ, որ չի ունեցել ընդհանրապես թիմ, այսինքն Հրաչյա Սարգսյան իր ներքևը չի ունեցել թիմ, ինքը չի ունեցել ենթակա մարդիկ, իր ենթակաները ենթարկվում են փոխքաղաքապետին։ Այսինքն փոխքաղաքապետի դրած ֆիգուրներն են եղել։ Այսօր Հրաչյա Սարգսյանը ում էր ղեկավարում։ Ավական ու նիստերը մի գուցե լավ էր ղեկավարում, գործակարգավորականները հենց այդ պատճառով էլ ես վստահ եմ, որ ուղիղ հերարցակմամբ էր գնում, որ քաղաքապետը չկաշկանդվի։ Բայց այդ իրավիճակից կարծես չէր էլ նեղվում, հա, որովհետև իր հայտարարության մեջ գող եւ շնորհակալ էր կարծես, թե ձեզ համար ընկալելի էր այդ հայտարարության տեքստը, պարոն Հարությունյան։ Ես անկեղծ ասած չեմ հետևել հայտարարության տեքստին, վերջում իմացել եմ, որ հրաժարական է տվել, որովհետեւ ես իր ասելիքին լսելիք չունեմ, ինձ ճիշտ հասկացեք, ինք իմ քաղաքապետը չի։ Ես իրան չեմ տեսել։ Ձեր ընտրած քաղաքապետն է, բայց մենք չենք ընտրել Հրաչյա Սարգսյանին քաղաքապետ։ Մենք մերժել ենք Հայկ Մարությանին։ Եվ քվեարկության տեսակը այնպեսին էր, որ չէի կարող մի հատ մերժել, մի հատ ընտրել։ Եթե հարցը գար ընտրելու, ես չէի ընտրի։ Ես մերժում եմ, որովհետև անգամ այդ ժամանակ, երբ որ ես ասուլիս եմ տվել, ասել եմ օր առաջ պետք է այս ավականին ազատ արձակվի, նոր ընտրություններն են, որովհետև չի համապատասխանում։ Բացատրեմ ինչի համար։ Իմ քայլին տվել են 88% քվե, որ անում է 57 մանդատ 65 մանդատից։ Երբևիցե 5 4.5 տարվա մեջ
Երբևիցե ավականուն ինչ չեղել, որ մենք 100% հանոց կազմով ներկայնենք ավականու դահլիճում։ Անգամ Անդրանիկ Նիստին ներկա չեն եղել այդ մարդիկ, այսինքն այդ մարդկանց տվել են մանդատ, որ իրենց այդ ամեն ինչը պետք չի ուղղակի։ Պարոն Հարությունյան, 2018 թվականին էլ նախկիններին մերժելով ընտրեցին Նիկոլ Փաշինյանին, ունեցան կորուստներ, պատերազմ եւ այլն։ Շնորհակալ լինենք, որ այս դեպքում մերժելով Հայկ Մարությանի Օրաչա Սարգսյանին ընտրելով որևէ կորուստներ եւ քաղաքային պատերազմներ չունեցանք եւ արդյոք այս ձևաչափը ճիշտ է, այդ մերժման ճանապարհով գնալ։ Մենք ունենք կորցրած 5 տարի, ես կարծում եմ այս գալող ընտրություններին մենք ունենանք այդ ամեն ինչը շտկելու հնարավորություն, որովհետեւ մարդիկ 5 տարով ներկայացրել են ընտրական ծրագիր, եթե կատարել են ծրագիրը, ապա մասամբ։ Ես կարող եմ մեր օրինակը բերել, որ մեր ներկայացած ծրագիրը ինչ էր։ Մեզ չհավատացին, չընտրեցին, հետագայում ասացին պոպուլիստական ծրագիր է։ Մեր ծրագիրը հիմա իրագործվում Աբովյան քաղաքում։ Աբովյանցիները վստահ եմ տեսնում են, թե ինչ արագ փոփոխություններ է տիրում իրենց քաղաքում։ Փոխարինել են լիֆտերը, կառուցվել են խաղահրապարակները, բակային տարածքները բարեկարգված են, քաղաքը ամբողջովին ասֆալտապատված է։ Եթե անգամ կան հատվածներ, այս տարի կասֆալտապատվի։ Բայց եկեք համեմատենք, Աբովյանում ընտրությունները ավարտվել են 1 տարի առաջ, Երևանում ընտրությունները ավարտել են 4.5 տարի առաջ, այսինքն եթե մենք 1 տարում կարողացել ենք այսքան աշխատանքը կատարել, նույնը կատարվելու է նաև Երևանում։ Երևանցին ընդհանրապես քաղաքացի։ Եվ հետո կարևոր մի բան ասեմ, տեսեք, մեր կուսակցության ղեկավարը պարոն Գավիկ Ծառուկյանն է։ Երբևիցե թույլ չէր տա մեր ղեկավարը, որպեսզի պարգևավճարներ բաժանենք։ Պարոն Ծառուկյանը ասել, եթե դու ուզում ես այս աշխատանք անես, հասկացի, որ այսքան գումար է նրա համար հաստում։ Եթե պատրաստ ես, գնա արա այդ աշխատանքը։ Եթե չէ, թող գա մեկ ուրիշ ցանկացող, ում պետք չի պարգևավճար։ Հանուն արդարության նշենք, որ Հայկ Մարությանը հրաժարվում էր այդ պարգևավճարից։ Բայց Հայկ Մարությանը գործից ազատում էր վարչության պետեր ու 4 միլիոն պարգևավճար էր տալի հրանջը։ Այսինքն ազատվող վարչության պետին 4 միլիոն պարգևավճար տալը որ տրամաբանությանների մեջ է տեղավորվում, ես չեմ հասկանում։ Իսկ Հրաչյա Սարգսյանի օրոք պարգևավճարումները նույն սխեմայով էին տեղի ունենում։ Հրաչյա Սարգսյանի օրոք պարգևավճարներ շատ քիչ են եղել, եթե չեմ սխալվում, կարծեմ ես վերջերս է եղել, ամբողջ ընթացքում չեմ հիշում դեպք, որ եղած ունի պարգևավճար այդպես համատարած, ոնց որ Հայկ Մարությանի ժամանակ արդեն աշխատավարձի նման էին մարդիկ կստանում, պատկերացնեք, իրենք գիտեն, որ երրորդ ամիս եկավ աշխատավարձ պրեմիա, այսինքն աշխատեն, չաշխատեն, բոլորը հավասարաչափ պրեմիա են ստանում, որը տրամաբանություն չկար այդ ամեն ինչի մեջ, էլի։ Ասում էի, ամեն 3 ամիս մեկ ստրեսի ենթարկել երևանցիներին ձեր պարգևավճարներով, եկեք աշխատավարձները բարձրացրեք, մի անգամ ստրեսի ենթարկվենք, ավարտվի, գնա, գնացեք, ինչքան ուզում եք աշխատավարձ ստացեք, եղբայր։ Բայց 3 ամիս մեկ մենք տենանք նույն բանն է գնում TV-ով, ասենք լսենք, մարդիկ մոտենում են, հարցնում են, դու ինչի համար ես այնտեղ, բայց այս մարդկանց բացատրում են, դուղին ձեռները կապել ես, ուղարկել ես այնտեղ, ին թողել ես մենակ լեզուն խոսալու համար, ես էլ քորմա այնտեղ խոսում եմ, ես չունեմ մեխանիզմ, որպեսզի ցույց տամ, որ ես կարող եմ ավելի լավ աշխատել, տվեք այդ հնարավորությունը, ես կապացեմ, որ ավելի լավ եմ կարող աշխատել։ Հույս ունեք, որ Երևանցին այս անգամ չի սխալվի, որտեղ ՀՀ քաղաքացին սովորություն ունի մի քանի անգամ սխալվելու եւ պատմությունից դասեր չքաղելու։ Մեր կուսակցությունը միշտ էլ ժողովրդի կողմից է եղել։ Ժողովուրդը ում որ կընտրի, մենք ձեռքը կսխմենք, կշնորհավորենք, բայց ես շատ վստահ եմ, որ այս անգամ փոփոխություն կտիրի, որովհետև չի կարող ամեն անգամ նույն վիճակը շարունակվել, չի կարող նույն Երևանցին 5 տարի անընդմեջ մեջ բողոքելով գնալ իզ ընդ նույն կուսակցությանը, ուղղակի չի կարող։ Եթե պարոն Ավինյանը կարա այնպեսի այնպես համոզել երևանցիներին, որ հավատան, միգուցե դաշինքով մասնակցի, ոչ թե քաղաքացիական պայմանագրով, ես կարծում եմ իրանց պարագայում դաշինք ավելի լավ կգործի, քան թե կուսակցությունը, որովհետև Հայաստանով պիտի ավելի շատ ձայն հավաքեն, կարծում եք։ Ես չեմ ասում, թույլ տվեք չմեկնաբանեմ, բոլորն էլ մեր երկրի կուսակցություններն են, մեր քաղաքացիներն են, մեր ընկերներն են, բոլորին էլ շատ հարգում սիրում ենք, երևանցիները կգնան տեղամաս, իրանց ձայնը կասեն, երևանցին ում որ կընտրի, միգուցե ինձ ընդհանրապես չընտրեն։ Ես կհամակերպեմ այդ ամեն ինչ հետ եւ կընդունեմ այն որոշումը, որ Երևանցին կատարեմ։ Բայց հիշեցնեմ, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահը Վահագն Հովակիմյանն է, Նիկոլ Փաշինյանի ամենահավատարիմներից մեկը։ Ես բոլորին վստահեցնում եմ, հիմա մեզ կդիտի երևանցիները, երևանցիները թող իրենց խղճի կամքով
ընդդրություն կատարեն Բարգավաճ Հայաստան կուսակցությունը ունակայի ձեները պահելու, որ Վահագն Հովակիմյան չէ, ով ուզում ալի չէ կարա արդյունքը փոփոխի։ Շնորհակալ եմ հետաքրքրությամբ։ Ես էլ շնորհակալ եմ։